հատակի հետ կապված մանրամասներ, երեկ վերջապես ուրեմն Մարզպետի մոտ մենք եղանք Պարոն Խաչատրյանի հետ եւ կատարվեց ոլորտների բաժանում տեղակալների մեջ, ուրեմն ինձ ոլորտներից ուրեմն բարին է հասել որպես վերահսկող դեր կատարող եւ կապ, գիտեք, կապ տեղակալը կապ է հանդիսանում ուրեմն այս ոլորտների այդ կապված Մարզպետի եւ մի խոսքով այս բաժինների միջեւ, ուրեմն ինձ բաժինները հատկացվել հող օգտագործում եւ հողաշինություն բաժինը, մշակույթի սպորտի երիտասարդության հետ կապելի բաժինը եւ Տաշիրի տարածաշրջանի հարկահավաքման հետ կապված խնդիրները։ Ուրեմն իմ այն հարցին, թե ինչ օրինակ առողջապահությունը վարչությունը ինձ չի տրամադրվել, պատասխանը եղավ, որ հղում եղավ օրենքին, որ օրենքով դա Մարզպետն է որոշում եւ Մարզպետն է իրավասու բաժանումը կատարել։ Ես իհարկե պնդեցի, որ տրամաբանական չէ իհարկե դա, որտեղ ունենալով բժիշկ մասնագետ, ուրեմն տեղակալ եւ առողջապահական ոլորտը, չգիտեմ, թողնել այդպես միշտ տրամաբանական չէ, բայց քանի որ օրենքի հետ կապված խնդիր չունենք, ուրեմն խնդիր չունենք, Մարզպետն է դա որոշել։ Մենք կաշխատենք երբ ձևով, ուղղակի ուզում եմ մի փոքր հստակեցնել, որ այս ոլորտների հետ կապված խնդիրները իհարկե արդեն անմիջական իմ հսկողության տակ են լինելու եւ ես պատասխանատու եմ լինելու այս երկու բաժինների հետ կապված աշխատանքին, բայց դա չի նշանակում, որ մնացած բաժինները, ասենք, անտեսվելու են կամ ցանկացած ինչ-որ խնդիր նկատելու դեպքում ես դա չեմ բացատրում։ Այդ մի ձև, բայց մեկ էլ նշեմ, որ ինձ ու պարոն Խաչատրյան ընդհանուր ուրեմն բաժինների եւ վարչությունների ծավալի մեջ մեզ տրամադրվել է երևի ընդամենը 10%։ Այսինքն երկուսին միասին, այո, երկուսին միասին, եթե բաժինների վերածենք եւ ինչ որ տոկոսային թվերը, երկուսին միասին տրամադրվել է 10%, իհարկե ընդհանրությունները թողնում եմ ձեզ, ինչ ասեմ, դա այդպես է որոշվել։ Իսկ ընդհանուր բաշխվածությունը ասեք, ներկայացնելուց հետո, հա, հարց է ուղղելու նախորդում կրնի Կարինե ջան։ Օրինակ հոգեվորցում են, բան չի լսում։ Կարինե ջան։ Մենք ընթացնում ենք։ Վերջում դուք ձեր հարցերը հավաքեք, հետո ինձ ասեք, եկեք փորձենք։ Ուրեմն մեր այդ առաջի աշխատանքային օրվա հետ ասեմ, ուրեմն կարող է տպավորություն ստեղծվել սխալ, որ ինչ որ կան անձնական խնդիրներ իմ եւ պարոն Մարկարյան միջեւ, նման բան ուրեմն գոյություն չունի, ասեմ։ Մենք ուրեմն ծանոթ ենք պարոն Մարկարյանի հետ դեռ անցած իմ ընդհանրություններին եւ ինքնին ուրա շատ նորմալ հանդիպել ենք, մենք շատ նորմալ տպավորություն է թողել եւ այժմ էլ ես իմ կարծիքը չեմ փոխում, սակայն ուրեմն աշխատանքային բուն պրոցեսը դու գիտեք սկսվեց տղա ճանապարհ ընկալով, սենյակը ես գտա դատարկ, չնայած դատելի եմ ասում, համարում եմ մանր փոքրիկ ինչ-որ տեխնիկական խնդիր, որը որ արդեն իսկ լուծված է եւ հենց այս պահին ինձ իմ աշխատասենյակում արդեն տեղադրվեց համակարգիչ եւ ես այլևս ոչ մի պահանջ եւ սպասելիք չունեմ գույքի առումով, ամեն ինչ կարգին է, ամեն ինչ նորմալ է, ոչ մի խնդիր դրա հետ կապված չկա։ Ուղղակի ես խնդիր ունեմ, ուրեմն տեսեք ինչի հետ, երբ որ ուրեմն տեղի ունեցել հեղափոխություն, գիտեք, ես չպատմեմ դրա մանրամասները, սակայն ուրեմն հեղափոխությունից հետո մենք գիտենք, ուրեմն այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցան, արդեն ունեցել են, որոնք արագ կարող են տեղի ունենալ, իսկ մնացած փոփոխությունները արդեն ժամանակ են պահանջում։ Հիմա ես որպես քաղաքական թիմի ներկայացուցիչ եւ ինչ հեղափոխությունը նույնպես մենք շատ լավ գիտակցում ենք, որ հեղափոխությունը իհարկե դա շատ դժվար իրագործելի մի խնդիր է, սակայն ամենադժվարը սկսվելու է հեղափոխությունից հետո։ Հիմա մենք գտնվում ենք այդ փուլում եւ ցանկացած ուրեմն անօրինականություն, չգիտեմ, թերացում եւ այլ մնաց ցանկացած մանր միջին եւ խոշոր խնդիր, ես ուրեմն բարձրաձայնելու եմ, կապված կլինի իմ ուսակից ընկերների հետ, թե մնացած աշխատակիցների, թե Մարզպետի հետ, չեմ պատրաստվում ոչ մի բան ուրեմն բաց թողնել եւ ներել, այսպես ասած, եթե կարելի ասել, ցանկացած փոքր թերացում ես որը բարձրաձայնելու եմ։ Իմ գտնվելու երևի իմ ասնո նպատակը ամենաառաջինը դա է, որովհետև
նոր ուրեմն Հայաստանում տեղ չկա այլևս այդպիսի երևույթների, ես իր պաշտով է չեմ հանդուրելու նման ոչ մի երևույթ, դա ես ձեզ ուղղակի խոստանում եմ, այլապես եթե փոխեմ իմ կարծիքը, ես այստեղ անելու բան չունեմ։ Հիմա տեսեք, ուրեմն կան անհանգստություններ, ուրեմն մինչ իմ այստեղ նշանակվելը կար խնդիրներ բուժ հաստատությունների հետ կապված, ուրեմն քանի որ ես ինքս բժիշկ եմ, բուժ հաստատությունների հետ կապը կա եւ այդտեղից ուրեմն կան ինֆորմացիաներ, որ մարսպետը, ուրեմն պարոն Լանդարյանի հետ միասին այցելել է բուժ հիմնարկներ, խոսքը հատկապես Սպիտակի ուրեմն բժշկական կենտրոնի մասին է, ուրեմն այնտեղ տեղի ունեցել խորհրդակցություն բժիշկների հետ, տնօրենի հետ, և հետագայում խնդրել են տնօրենին դուրս գալ և առանձնազրույց են ունեցել բժիշկների հետ. Եվ կան ուրեմն տվյալներ, լրատվամիջոցներում էլ դուք գտնեք դրանք, խոսք գնում է նրա մասին, որ այսպես ասած փորձել են ճնշել տնօրենին, եթե կարելի այդպես ասել, և նպատակը նա եղել, որ տնօրենը հրաժարականի թիմում ներկայացնի, դրանից հետո տեղը նշանակվի Վանիկ Ասադրյանի փեսա։ Վանիկ Ասադրյանին դուք երևի հասակով է ներկայացնելու կարիք չկա։ Ուրեմն այդպիսի առազանգ եմ ես ստացել, այդ ինֆորմացիանը միջալուց պետք է ճշտել մանրակրկիտ, ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին զբաղվել դրանով, որովհետև այդտեղ կա արդեն պաշտոնական դիրքի չարաշահման հետ կապված խնդիր, ուրեմն ես չեմ պնդում, որ Սպիտակի տնօրենը շատ լավն է, ուրեմն փոխելու կարիք չկա եւ այլն, ես նման խնդիր չունեմ, սակայն նման գործելաոճը, որ ինչ որ մեկին հանեն, որ ինչ որ մեկի բարեկամին տեղա որենք աշխատանքի, դա չի լինելու, և շշուկներ կան նաև մյուս ուշ հիմնարկների հետ կապված, որ նույնպես կան հնշումներ ու էլի կոնկրետ մարդկանց անուններ են տրվում, թե ում համար են այդ հնշումները արվում, որպեսզի փոխեն մեկը մյուսով։ Նման բան, ուրեմն անկախ ելեմ ասում ուսակցական և այն պատկանելությունը, նման բաներ չի լինելու Հայաստանի Հանրապետությունում այլևս, դրա հետ կապված, ուրեմն նույն տիպի ուրեմն կասկածներ կան, տեսեք դպրոցի տնօրենների հետ աշխատանքի հետ կապված, նույն ձևով ուրեմն հրավիրվում են խորհրդակցություններ, հետո լրատվամիջոցներին դուրս են հրավիրում, հետո ինչ-որ փակում գաղտնի բան են զրուցում, դա իմ դուրս չի գալիս, դա չի կարելի, դա անընդունելի է, դպրոցի տնօրենները այն մարդիկ չեն, որոնց հետ կարելի է քննարկում են ասենք պետական գաղտնիք ներկայացնող ինչ-որ թեմաներ կամ իրավապահ մարմիններ չեն, որ ինչ-որ գաղտնի օպերատիվ տվյալների մասին զրուցեն, հետևաբար դպրոցի տնօրենների հետ իմ կարծիքով մարսպետը և ցանկացած պաշտոնյա ինչ-որ գաղտնի բան խոսալու բան պետք է չունենա, դա իմ